Այս հոլովակում մենք կփորձենք հասկանալ, թե ինչպես պատկերել այն բոլոր organական միացությունների լուอิսի կետային բանաձևերը, որոնք բառնակում են միակի կովալենտային կապեր։ Այս պիսով փորձենք պատկերել CH4-ի մեթանի համար լուอิսի կետային բանաձևը։ Բարբերական համակարգում գտնենք մեր ածխածինը, տեսնում ենք, որ այն գտնվում է բարբերական համակարգի 4-րդ խմբում։ Հետևաբար ածխածինն իր արտակին էներգիական մակարդակում կունենա 4 валенտային էլեկտրոն։ Ուրեմն կարող ենք իմ ածխածինը դիր 4 վալենտային էլեկտրոններով։ Ընդհանուր քիմիայից հիշում ենք, որ վալենտային էլեկտրոնները արտակին էներգիական մակարդակում արգա էլեկտրոններն են։ Ածխածինն իր արտակին էներգիական մակարդակում ունի 4 էլեկտրոն։ Հաջորդ քայլով պարբերական համակարգում գտնում ենք ջրածինը։ Ջրածինը մեզուտ գտնվում է առաջին խմբում։ Ուրեմն ունենա 1 վալենտային էլեկտրոն։ Հետևաբար կարող ենք գրել ջրածինը՝ իր 1 valence էլեկտրոնով, եւ քանի որ այստեղ ունենք 4 ջրածին, այս գործողությունը կրկնել եւս 3 անգամ։ Այժմ կարող ենք արդեն միացնել կետերը, եւ ինչպես գիտենք, երկու տարբեր ատոմների valence էլեկտրոնները համապատասխանում են 1 միագի կովալենտային կապի։ Ստանում ենք մեթանի համար լուիսի կետային բանաձևը։ Կարող ենք տեսնել, որ այստեղ ածխածինը շրջապատված է 8 էլեկտրոնով։ Եկեք նշենք դրանք։ Ածխածինը շրջապատված կլինի 2 4 6 եւ 8 էլեկտրոնով։ Եվ այդ 8 էլեկտրոնները ածխածնին կդարձնեն բավականին կայուն։ Եթե նայենք parverakan համակարգին, ապա կտեսնենք ինչու։ Ինչպես արդեն նշեցինք, մեր ածխածինն իր արտաքին էներգիական մակարդակում ունի 4 վալենտային էլեկտրոն։ Բայց այստեղ տեսնում ենք, որ ածխածինը շրջապատված է 8 էլեկտրոնով։ Եկեք parberakan hamagarkum երկրորդ parverutsyan mech bolor tareri hamar hashven girenz artakin energeakan makardakum arka elektronneri tivը Litiumը կունենա 1 էլեկտրոն արտաքին էներգիական մակարդակում Beriliumը 2 Borը 3 Ածխածինը կունենա 4 վալենտային էլեկտրոն Ազոտը կունենա 5 Թթվածինը կունենա 6 Տորը 7 իսկ Նեոնը 8 Այսպիսով, եթե ածխածինը աացخاذինը շրջապատված է 8 էլեկտրոնով, ապա այն կունենա իներտ գազի այս դեպքում նեոնի արտաքին էներգիական մակարդակի էլեկտրոնային կառուցվածք։ Կայունությունը պայմանավորված է նրանով, որ իներտ գազերի մոտ արտաքին էներգիական մակարդակում բոլոր օрбиտալները լրացված են։ Եվ նաև այստեղ կարող ենք ասել, որ ածխածնի արտաքին էներգիական մակարդակի առավելագույն էլեկտրոնների թիվը կլինի 8։ Եթե նայենք ջրածնին, ապա կտեսնենք, որ յուրաքանչյուր ջրածին շրջապատված է երկու էլեկտրոնով։ Գրքին գնանք մեր parbērakan համակարգի մոտ եւ կտեսնենք, որ առաջին parbērutyunum մեր ջրածինը իր արտաքին էներգիական մակարդակում ունի մեկ էլեկտրոն, իսկ հելիումը ունի երկու էլեկտրոն։ Հելիումը նույնպես իներտ գազ է։ Եվ առաջին parbērutyan տարերը ունեն միայն մեկ էներգիական մակարդակ այդ էներգիական մակարդակում կամ միայն s օрбиտալ եւ s օрбиտալի առավելագույն էլեկտրոնների թիվը կլինի 2 կրկին կստանանք իներտ գազի էլեկտրոնային կառուցվածք եւ ջրածինը նույնպես կկայունանա 2 էլեկտրոններով եկեք պատկերենք մեկ այլ միացության համար լուիսի կետային բանաձևը ֆորմ ներմեջ ազոտ է ပါունակում օրինակ ch3nh2 Եթե նայենք C3N2 բանաձևին, L-ը սկսելու ենք են ածխածնից։ սկ Ածխածինը գրում ենք, և քանի որ արդեն գիտենք, որ ածխածինն իր արտակին էներգիական մակարդակում ունի 4 վալենտային էլեկտրոն, կարող ենք միանգամից պատկերել ածխածնի վալենտային էլեկտրոնները։ Այստեղ ունենք 3 ջրածին, ուրեմն կարող ենք ածխածնի կողքին պատկերել ջրածինները՝ յուրաքանչյուրն իր 1 վալենտային էլեկտրոնով։ Այս քանից հետո արդեն մեզ մնում է պատկերել մեր ազոտը աչ կողմում։ Կրկին գնում ենք մեր օրգանական բար վերական համակարգ եւ տեսնում ենք, որ մեր ազոտը գտնվում է 5-րդ խմբում, այսինքն իր արտաքին էներգիական մակարդակում ունի 5 վալենտային էլեկտրոն։ Ուրեմն այստեղ կարող են պատկերել մեր ազոտը իր 5 վալենտային էլեկտրոններով։ Ազոտից հետո մենք մնում են երկու ջրածին եւ տեսնում ենք, որ այստեղ ազոտը ունի երկու չզույգված էլեկտրոն։ Ուրեմն, մեր ջրածինների յուրաքանչյուրը ունի 1 valentային էլեկտրոն կը պատկերենք այստեղ։ Ահա, այս ամենից հետո արդեն կարող ենք միացնել մեր էլեկտրոնները, պատկերելով մեր կովալենտային կապերը։ Օկտետի կամ 8-նյակի կանոնը կարող են կիրառել ազոտի համար նույնպես։ Քանի որ այնևս գտնվում է երկրորդ պարբերությունում։ Եկեք համոզվենք դրանում։ Մեր ազոտը շրջապատված է 2, 4, 6 եւ 8 էլեկտրոնով։ Դիտարկենք եւս մեկ օրինակ թթվացին տարով, օրինակ մեթանոլ՝ CH3OH։ Կրկին կսկսենք մեր ածխածնից կգրենք իր 4 վալենտային էլեկտրոնները։ Այնուհետև կտեսնենք, որ ածխածնի կողքին ունենք 3 ջրածին։ Ուրեմն կարող ենք ավելացնել ջրածինները յուրաքանչյուրը իր 1 վալենտային էլեկտրոնով։ Հաջորդ քայլով այստեղ ունենք թթվածին։ Ուրեմն մեր պարբերական համակարգում տեսնում ենք, որ ջրածինը գտնվում է 6-րդ խմբում։ Այսինքն այն իր արտաքին էներգիական մակարդակում կունենա 6 էլեկտրոն։ Եվ այստեղ ածխածնի մոտ տեսնում ենք մեկ չզույգված էլեկտրոն, ուրեմն կարող ենք գրել այստեղ մերթթվածինը՝ իր 6 валенտային էլեկտրոնով։ Եվ մեզ մնաց այստեղ մեկ ջրածին, իսկ թթվածնի մոտ մեկ չզույգված էլեկտրոն։ Ջրածինն էլ իր մեկ валенտային էլեկտրոնով ավելացնենք այստեղ։ Կրկին միացնենք մեր կետերը ստանալով կովալենտային կապերը։ Եվ այստեղ նույնպես, ինչպես մյուս օրինակներում, կարող ենք կիրառել մեր օկտետիկ կամ ուծնյակի կանոնը, քանի որ թթվազինը նույնպես երկրորդ պարբերության տար է։ Եկեք ստուգենք դա։ Թթվազինը շրջապատված կլինի 2, 4, 6 եւ 8 էլեկտրոնով։ Բայց Լուอิսի կետային բանաձևը կառուցելուց ապարտadır չէ اسکայլա անել։ Մենք սա անում ենք բացատրելու եւ հասկանալու համար։ Կառուցենք եւս մեկ օրինակ, օրինակ էթան, C2H6։ Այս անգամ եկեք ծածկողնենք էլեկտրոնները գրելու ֆայլը եւ փորձենք կառուցել մեր լուիսի կետային բանաձևը միանգամից կովալենտային կապերով։ Ունենք երկու ածխածին, հետեւաբար այդ երկու ածխածինները պետք է գտնվեն իրար կողքի։ Եվ քանի որ այստեղ գործ ունենք ալկանի հետ, ուրեմն մեր կապերը միագի են։ Կունենանք միագի կովալենտային կապ։ Տեսնում ենք, որ ունենք վեց ջրածին, ուրեմն այս ջրածինները պետք է գտնվեն մեր ածխածինների շուրջը։ Ավելացնենք սրանք, եւ այստեղ նույնպես, ինչպես մնացած բոլոր օրինակներում, կարող ենք իրարել մեր օկտետի կանոնը։ Ուրեմն, մենք այստեղ ունենք երկու ածխածին, յուրաքանչյուր ածխածին մենք արդեն գիտենք, որ իր արտաքին էներգիական մակարդակում ունի 4 valentain էլեկտրոն։ Քանի որ այս երկացխածինները երկուսն են, Կունենանք այստեղ 8 ավալենտային էլեկտրոն։ Ունենք 6 ջերատին, որոնցից յուրաքանչյուրն իր արտաքին էներգիական մակարդակում ունի 1 ավալենտային էլեկտրոն։ Ուրեմն կունենանք այստեղ 6 ավալենտային էլեկտրոն, եւ այստեղ գումարային կստանանք 14 էլեկտրոն։ Եկեք համոզվենք, որ մենք, մենք մեր բանաձևը ճիշտ ենք կառուցել։ Այստեղ կունենանք 2, 4, 6, 8, 10, 12 եւ 14 էլեկտրոն։ Ամեն ինչ ճիշտ է։